Ես իշխանության որոշ ներկայացուցիչներ, որոնք իրենց մարդկային և պրոֆեսիոնալ հատկանիշներով իրավունք չունեն զբաղեցնել իրենց զբաղեցրած պաշտոնները, մասնավորապես անվտանգության խորհրդի քարտուղարի մասին եմ խոսում, իմ խորին համոզմամբ կատարում են հստակ գծված, թելադրված, ուղղորդվող և ինչու՞ չէ նաև ֆինանսավորվող տարբեր ամենակասկածելի ուժային կենտրոնների կողմից քաղաքականություն. Այնպես որ պահանջել նմանօրինակ երաշխիքներ, ճիշտ ասած, նպատակահարմար չենք համարում, և շարունակելով և երկրորդելով ձեր ասածը, ոչ միայն խոսքը գնում է հապկ զորավարժությունները մերժելու մասին, դրանց հասկացումը Հայաստանում մերժելու մասին, այլև եկեք մի փոքր հետ գնանք մի քանի ամիս և հիշենք, որ պաշտոնական Երևանը, Հայաստանի կառավարիչները մերժել են նաև հապկի աջակցության փաթեթը, որը հիմնվելով Հապկի այն ժամանակվա գլխավոր քարտուղարի հայտարարության վրա, որը Երևանում որևէ կերպ, որևէ մակարդակում չի հերքվել, պարունակում էր իր մեջ նաև սպառազինության աջակցություն։ Ուստի խոսել և զարմանալ հապկ զորավարության մերժելում մի քանի ամիս առաջ սպառազինության օգնության առաջարկն են մերժել, հիմնվելով իմ խորին համոզմամբ անհամադրելի պատճառաբանության վրա։ Այնպես որ նմանօրինակ երաշխիքները իրենք տալ չեն կարող, որովհետև առնվազն իրենցից որոշները գործում են, եթե ոչ բոլորը, հստակ գծագրված ուժային Հայաստանի համար թշնամական ուժային կենտրոնների կողմից թելադրվող օրակարգով, ուստի երաշխավորել անել այն, ինչի համար նրանք ժամանակին բերվել են իշխանության, կարծում եմ անիմաստ է։